Varna amcam bornek de sanatiga bicha kinik. Artı pınara bor kafen. Aynı pasta tutta bor bos bor agrvet nakorein kishere boloit tsakoin. Ka arachi khndi. Voch mi ban hnaravor chi ete ishkanutyan Nikolna 1. Աշխարհի ցանկացած երկրում, եթե գլխավոր հրամանատարը կապիտուլյացիայի ստորագրում ինքը հեռանում է, եւ մեր արժանապատվության հարցն է, եւ մեր անհամաձայնությունը կապիտուլյացիայի հետ, եթե մենք Նիկոլուկս ենք, խնդիրը մեկը դա է։ Հետո կլինեն նոր մարդիկ, որոնք կգտնեն ելքեր։ Շատ ավելի դժվար է, քան եթե 10-15 օր առաջ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Շատ ավելի դժվար է, բայց ելքեր կարելի է գտնել։ Բայց հիմա ասում եմ, առանց Նիկոլին հերացնելու ոչ մի դրական բան Հայաստանում եւ Արցախում լինել չի կարելի։ Մոռացեք դրա մասը։ Դա մեր խնդիր, գերագույն խնդիր հիմա ճիշտ են դնում։ Ռաուլը ճիշտ է դնում։ Արմանյան, այդ փաստաթուղթը այսպես իրավականություն ունի արդեն։ Հնարավոր է փաստաթուղթը երբեմն փաստաթուղթի իրավականությունը չի կարևոր, այլ դրա հետեւի ինչ ուժեր են կանգնած։ Դա դերը պետք է գնա արդեն։ Կարծում եք դրսից են ուժերը։ Ասեմ։